Մանկապարտեզ տանող ճանապարհի վրա հին ջրատար խողովակը շարքից դուրս էր եկել։ Արդեն մեկ շաբաթը խմելու ջուրը հոսում էր դեպի մանկապարտեզ։ Այսօր Նինոց Մինդայի ջրամատակարարման ծառայության աշխատակիցները տեղում իրականացրեցին աշխատանքներ։ Հին ջրատարը լրիվությամբ փակվեց։ Մանկապարտեզի ջրամատակարարումը կապահովվի նոր ջրատար խողովակով։ Մանկապարտեզի հին ջրագիծը երկաթից խողովակով քանի որ փոխած էր նորով պոլիեթիլենով ու հին ջրագիծի մեջ ջուրը մնալով ձմեռը սառել էր ու սկսեց դուրս տալ։ Քանդեցինք, կտրեցինք, որ էլ ջուրը չմտնի հինգից ու դուրս չդա, այդքան բաներ ընդամենը։ Քանի որ տրակտորը արդեն մեր շապաթը մեկ ետնվիր գանձափոգա այդ զոնաները, այնտեղ շատ էին գործերը, որ համար ստեղ մնացել էր մեր շապաթը ջուրը անընդհատ հոսերգը։